tirar y para no tener a su mamá de luz. Այսօր ես կոշի կեմ ստացել։ Ահա։ Դες ինչ հարմար, լավը, չէ՞։ Հա, լավ։ Հարմարա, լավ ես մանգալիս։ Լավ եմ մանգալիս։ Հա։ Ինչ կար բատատի տանը։ Բանը քնած էինք։ Այսօր տասի տանը կոֆե չէի խմել։ Դատի համար դե ծրեր էի ու վսյո։ Հա, ապրին բալան։ Դեհ մի գնա մի քիչ զբաղվի, որ պետքա մեր գործերով լնենք։ Պանիրդ գերար։ Ինչ գործ։ Դաս գրելով, տանը գործանելով։ Բաբիշսոնց։ Չէ, այսօր կիրակիա, բարի խաղաղ կիրակի բոլորիս։ Խաղաղություն գա Հայաստան աշխարհիս ու ամբողջ աշխարհի վրա։ Երեխեք, այս տեսարանի համար ես ուղղակի խել քահան եմ մտնում, իմ սիրուն մաման էր եկել, կոֆե խմեցինք, գնաց, Ալեքսն իր պանրից ուզեց, ես էլ սխտոր եմ մաքրում, քանի որ երեկվա պամիդորը դեռ մնաց է, դա, թթու ենք դնելու ժողովուրդս, թթու դնենք համով, հավեսով, ուտենք, ու երեկ ամոս նուսել եմ ասմ, ասմ եմ, ենքան շատ պամիդոր եմ քաղել, յարապին չեմ անելու, ասմա թթուդիր, դե որ ասմա, բնականաբար անելու եմ, այստեղը ես եմ բարի լույս ձեզ, հիվանդացած, խրպոտ ձայնով, բայց թե դա ինչ անեմ, դիտավորյալ չեմ լվացել, դե գիտեք լվացած որ մնա, ճիշտ չի լնում, մաման եկավ ասում եմ տենում ես, ինչ բաղաքաղ եմ արել, ոնց ես բեջար է, ծիծաղեց ահագին, սենց, այսօր ինչ եմ ուզում անեմ երեխեք, ուզում եմ ես շկաֆների մեջերը գոնե մաքրեմ, մաքրել ասելով, ինչը ինի տատի ունեմ, այնպես չի, որ սենց կեղ կամ կեղտոտա կամ փոշոտա, տեսեք մաքուր ինքը սիրում պլպլան, բայց հանեմ, փոշա հանեմ, ու գործով զբաղվեմ, ստեղ սենց կրուպաներ ունեմ, որ նվեր եմ ստացել, տեղավոր է նա պետք, ստեղ խոտ էր նա, խոտաբույսերը, այս նոր կացա Երևանից է բերել նախանցած ձմեր, տենց էլ չօգտագործեցի, ստեղ մաղերը սա, տոպրակը գրած, երեխեք ջան, այստեղ գտավատի սերմ, ծորհան, քրքում, մի ժամանակ քրքումը, սխտորը, սև պղպեղը ու գոլջուրը խառնում է իրար ու խմում, իբր թե օրգանիզմդ մաքրում էր, այս փակած գազարով պերեցամ, այս իմ մաղնա, երեխեք ջան, այս էլ բլենդիս մաստիկնամ, թթուն երևի թե սրա մեջ եմ դնելու, հլը դեռ չգիտեմ, չեմ կողնորոշվում, կամ սրա, կամ սրա, եսա կորոշեմ, կհասկանամ ինչ եմ անում, այս տոպրակները սա, երեխեք ջան, այս խոշոր աղա, որ ինձ պետք ա գալու, սա էլ այս տիպի կացսայա, արիշտայա, որ Ալեքսը
Շատ աստիրում ես նվերը ստացած փայտերը սա Ռոբերտն էր նվիրել հենց սուրճ Ռախիկ ջան ես ինչա հնդկաձավար էլի հնդկաձավար այստեղ թարխունի կոթեր ձկան համար շատ լավն է քերիչ նմանատիպ օպա ես իմ զակատես ես էլ ափսոսն եմ սրան շպրտեմ ամուսինս որ կա կսարքի ստեղել ես կացաներն է ես տապակս օպա Ռուսաստանից եմ բերել երեխեք ջան Ռոյալ Կիչեն ջեռոցի տապակա շատ հավեսով օգտա գործելուն հարմար ես տապակներն էլ էլի իրա ձևն ունի տեսնում եք ինչքան շատ են պահում ունենում կացաների տարբեր հավաքածուունը տարբեր ինչն է բոլբոլ կացաներս ու տապակներս երեխեք ջան օպա ես էլ ստեղ ես էլ ես կացան ես տապակը երևի թե դեն կգցեմ որովհետև արդեն մասվել է ես մի դարակը որ դա դարկեցինք ստեղ համեմունքները սա ստեղ թասերը սա վերջելի ստեղ նա մեծ կացա ունեմ դա է ես ասիրում շալ եմ ինչ կոմ կացա ունեմ ու նկար եմ էլ չեմ ասում բաստեղի սկացաները որ տենակ երեխեք ես մամա ես նվերնա որ սենց մնաց ես իմ մեղրներից տարբեր տեսականինա հլը մի հատ էլ նոր եմ առել մեղր ես էլ խաշի համար եմ պահում տենց էլի ստեղել ալուր պես օգնեմ պահում կակաոն եմ պահում շիշկի մեղրա բեր սրանից ես մի քիչ խմեմ հազիս կօգնի մի խոսքով առավոտ բար լուսախառը ձեզ մոտիվացնեմ մի հատ խավեսով մաքրություն անենք դարակների ներսում որ հետո էլ ուրիշ բանով զբաղվենք գնացինք ուհեն երեխեք ջան ստեղ սենց խառը իրավիճակա իսկ էստեղ արդեն ձեզ մաքուր փայլուն սիրուն հաճելի ձևով սպասեմ չորանամ եւ տեղավոր առավոտ բարի լույսով ժամը 10-ն է բոլորիդ մոտիվացնում եմ օրը սկսենք մաքրությունով երեխեք ջան գործով էի ընկել սկսել դասավորել մոռացա որ նկարեմ ընդեղ նորից սենց սիրուն ստեղել էլի սենց ազատել եմ հանել վերև սա մի հատ լավ լվանամ նորից չորացնեմ
Տեղավոր եմ ու գեղեցիկ տեսքով ցույց կտամ ձեզ։ Սիրալիներս, հավաքեցի, մաքրեցի, տեղը տեղին, սիրուն, սիրուն, դասավորեցի, որ այնպես, որ իմ դուրս կամ, ես էլ, էստեղ, որպես ավելով տիրեր, ես երկուսը նախնդրեցի դեն գցեմ, զակատես կտանեմ վերև, կոֆեի բաժակները դեռ չեմ լվացել, ստեղ սեղանը դեռ էս վիճակում է, այստեղ էլ դասավորել եմ էս տեսքով սիրելիներս, ինչը համարում եմ նորմալ, սրանք դեռ չեմ ուզում օգտագործեմ, պլաններ ունենք, երբ որ իրագործվի, այն ժամանակ էլ կօգտագործեմ։ Հիմա ինչ ենք անում, հանգիստ խղճով փակում ենք դարակը։ Երեխեք ջան, այս տապակների ինչն է լավը, իրան սենց անում ենք, պոչը դնում ներս ու օգտագործում, սրա երեքն եմ գնել, ափսոս, այս մեկի կափարի չկոտրվել է, ճանապարհին միակ վնասը ստա է եղել, այդ կափարիչներն էլ տապակների հետ միասին, երևի թե սա կհանեմ, սենց կդնեմ, ու այս անկյունում իրար մեջ հավեսով կտեղավորեմ, դուրը կփակենք։ Բան դուխով գերամ անեն, չի տարարենք ծիրախպո։ Այն լավը չեր, այն կոտրված էր։ Ու վերջ, հիմա ստեղ հավաքեմ ու սրճենք։ Իշխարամ էլ հացով վերցնեմ մի հատ։ Որտեղից։ Տեղատունից։ Չթող իր եք, ես ասկի ասեմ ինչ ենք անեմ, դու սոգ ես ուժում։ Հա, էդի, մի հատ։ Մի հատ կվերցնես։ Սիրելիներս, այ հիմա դեմքով, հա, ձեզ ասեմ, բարի, բարի լույս, երեխեք սիրուն։ Դու չես գալիս մի հատ։ Մոգսեցի, հավաքվեցի, որ դեմի հատ կարգին, տեղատեղին ձերկ բերում էր։ Բես էլ ատենամ։ Մի հատ կարամ, թե մի հատ սողում։ Մի հատ, ավել, ճամպին չխմես կգաստում, որ ես տեսնեմ դու ինչ ես արել։ Հասկացանք չէ իրար։ Հա, ճամպին չեմ խմում։ Կես պետքա մաներ տա, պետքա Պորտմանից վրա ես կյանքում փող չունեմ։ Գնա քո պորտմանը բեր, քո պորտմանը մտնենք, ուր է քո պորտմանը, հատե լավ հիշացի, բեր, մոռացել ենք է, որ ինքը պորտման ունի, մեկ-մեկ պետքա չէ, երեխեն ճիշտ օգտվել նիմանը, բեր հլատենամ, հա Ալեքս բալա, օյ, բեր տեսնեմ, հլաբեր, Ես ինչնա, եկեղեցի, որ գնացել ենք, էտ ադեն չգցես, թող սրանք մնա, սրտիկս, փողը պտիր այստեղ, սենց կոչկի, դու կուծենքով, ես չեմ կոչկել, պագի պորտմանակ, Երկու հատ տեղ եմ արնում, երկու հատ է սոգ, մի հատ, ես սոգ չեմ ուզում, մի հատիկ կբերես, Լավ չեմ, չես ուզում չեմ բերի, իմ համար կբերեմ, բա քնարին ինչ ասեմ? Ես ասել եմ, պետք է քեզ դեղ տա, դու էլ ասա մամաս ասմա մի հատ ես օգտուր։ Հա։ Պետին, շուտ գալիս ես։ Չեմ մնա, չէ։ Չէ, ճամփին չխմաս։ Փողը ես կվճարեմ։ Փողը որ վճարես, քեզ կոպեկներ ա տալու, կդնես նորից պորտմանիդ մեջ։ Հա, ես փողը կվճարեմ։ Դե գնա սրտիկ ջան։ Ճամփին ոչ մեկի հետ չխոսաս։ Չեմ խոսա։ Ահա, պայմանավորվեցինք, սա հոգեի է, սա լավ է, երեխեք ջան, ստե ավելի լավ է։
Ինչ հավես։ Մաքուր սիրուն։ Տեղը տեղին ընդեղել որոշեցի այն դատարկ տեղում տապակներս կդնեմ։ Այսա ուղակի զգացի, որ էլ չեմ ձգի առանց սուրճ։ Ասի մի հատ սրճա ենք իրար հետ։ Ու գնանք դալիշը։ Գիտեմ, վստահ եմ, իմ հետ սրճողները շատ եք, հավաքվեք, միատ սրճենք, դենամով այլ է, աչկիս, հա, հա, ահա, ստեղ հանգիս չեմ տալիս, բայց չէ, ես եմ պահնավոր, սուրջ եմ ուզում, մտածեցի դեղատնիցը զանգմ աշխատողը, ընդեղ երեխեք հյուտ, ջուր, տենց բաներ են ծախում, ես էր գորայ, մենք մտնում ենք, Ալեքսն ասմա, մամա սոգ, ու մենց իստ ձևով չի ասում, ես իրան ասի չէ, ես օրել, որ իմացավ տեղատ ունա գնում, ասլո մամա ջան, կրնի շատ եմ խնդրում, իմ համար սոգ առնես, այդ դեպքում կրնի էլ, թե չէ չեմ սիրում են, որ ասմ են պտի առնես, ճիշտ է, երեխեքին են, որ պարտակ անենք, պիտի անենք, բայց ես չեմ ուզում, որ իմ երեխեն ինձ ասի, պտի անես, ճիշտ է տենք չի էլի, այսօր էդ կուզի, մեկ էլ տեսար վաղնել մի հատ ջիպ ու երեքհարկանի տուն ուզեց, ոնց կլինի, պետք է ինքը իմանա, որ որը երբ ու ինչի համար ուզի, ու ճիշտ է կամաց, կամաց, բայց հասնում ենք դրա, երեխեք ջան, ստեղ մամայիս հետի սուրճի բաժակները լվացի, մնացին պամիդորները, պամիդորներից երեք ամուսն ու հետ բարձրուցում էի, ասավ կարանք տենց պատուհանին շարենք, ինքը հասնի, բայց ինչ որտեղ խելքը չի կտրում, ես մտացում եմ խոշորները կճղեմ, մեջը կանաչի սխտոր կդնեմ, շատ-շատ համով ազնը, նրանք էլ մարինատատիպի կպակեմ, այսա բայց միատ սուրջ խմեմ, խելքի գամ, կարող այսօր հապակվենք էլ, տեսնենք էլի, որը ոնց երբ կլնի, տենց էլ կանեմ, այս պահին, որ միանշանակ ուզում եմ, առագի մեծ սուրջ խմեմ, նույնիսկ ջուր չեմ ուզում, հենց սուրջ եմ ուզում, ու Ալեքսիս ուղարկեցի գրիպով լյույի, սրանք համեցի, երեխեք չգիտեմ ինչի, սենց բաներ էլ դե ես ունեմ, բայց թե չեմ ուզում սեղամս է ինձ լծնեմ, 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 ուզում եմ են խիստ անհրաժեշտ բաները, որոնք որ ինձ պետք է, լնեն ձերքիս տակ, սրանք էլ ես շկավում կդնեմ, ստեղ էլ ամի հատ թարմացում ուզում, բայց այսօր չեմ անի, որովհետև դեռ մեզ գրավոր գրել ա պետք, դեռ մի քիչ հայատներ ընդզբզալ ա պետք, այդ պամիդորն ա սարքել պետք, որն ավելի առաջնային ա, այդ եմ ուզում անածրնեմ, ստեղ կարևոր է այս մասը իմ սրտի ու քեֆի մաքրած ա, այդ իմ համար ամենաառաջնային խնդիրներից մեկն ա, երեխեք ջան, ես չեմ սիրում, որ տունը սենց առաջի հայացքից փայլի, հետո շկավ բացես, պահարանի դուր բացես, սենց խառնիճաղանջ իրավիճակում հայտնվես, ինտանը չկա նման բան,
Ես մամայիցս էլ չեմ տենց բան տեսել, դրա համար էլ ջոն եկավ, սրտակտոլս եկավ, մի հատ ջուր դնենք, որպեսզի այդ գրիպով լինի խմենք, Եկավ իմ բալա։ Հա, բայց սոք չարա։ Ինչու։ Պտի ես կեզ ասեի նոր արդեն սոք։ Չտվեց կնալիկը։ Չէ։ Վայ։ Վրա կնա։ Կնա ասա մամաս թույլա տալիս մի հատ էլ սոք դուր։ Կնոցով։ Մամա, կարե, չէ կուացով այս։ Մի Շուտ կգաս, ճամփին չխմես։ Սրտակտուրիս սոք դա, երևի որ չեմ ասել, չի տվել։ Հալո, ինչու չեք իմ երեխային սոք տվել։ Դեր մի գալիս արդուր ապրել։ Լավ, մի հատ, մի հատ, մի հատ։ Չէ, չէ, ոչ ինչ լավ, մի հատ դուր։ Դե լավ ապրես։ Երեխեք փոխանակ հեռախոսն անջատել։ Կատերն եմ անջատել։ Կտրոնով բանով սիրուն, ակուրատնի սպասարկում։ Շատ եմ սիրում պենց բասարկումը, մի այլ կարսքի դուրս կանիս։ Հիմա մի հատ սրջում ենք, վախից դուրս չեմ գնամ, որով հետև մեջքիս կխպի ու կստացվի նորից կվազնյակի տակ ընգներ ես կոմ են կոմ, են որ հավեշ չկայլի հետքան։ Հիմա սուրջ խմենք, իրար հետ միասին, հետո ես իմ գրիպով լյուն խմեմ, հետո Ալեքս ջան, ինչքան ախելոք տեսեք, սկիչերը լաց է, սուսպուս եկել էր։ Ինչքան ազուսպ, ոն չսիրես տենց երեխը։ Փողու փոշման բայց գմեի էլի, որ ջղային եկել, ամ։ Ոչինչ։ Թող թենց բաների հետ էլ բախվի, որ կյանքը լավ մարդ ու ճիշտ մարդ դառնա։ Հիմա մի հատ սրճենք իրար հետ հավեսով, հաճույքով, ու հասկանանք ինչ ենք անում։ Երկար ես տղեսը։
Մի քիչ ուժերս էս ավերա կանգնվի, հավաքվեմ։ Երեխեք ջան, հագուստներա պետք ընտրել։ Հասկանանքում ենք տալիս, որտեղ ենք տալիս, մարդկանց օգնենք, որովհետև Ալեքսիս շորերը կարելի ասած թազա մնացած շորեր են։ Լա կոտված չեն, քոր կոտված չեն, վերջը էլի։ Կարելի է ես տատ էլ կավելա տեսնենք ինչ արել, խմել աստոքը թե տունապեր է։ Ձետա հետաքրքիր ինչ արել։ Երեխեք ջան, հետ էլ տեսնենք, ու ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր։ Հանազիր չէ։ Եկա, լավաց։ Սերս կոպ եկա։ Լաբեր տեսնեմ ինչքան, չես բացել սոկը, լաբեր տենամ ինձ սոկը։ Դանչի սոկ։ Լաբեր տեսնենք էլի։ Ես սախալա։ Ա, լավը կլինեսա։ Կոպ եկներ։ Ուհու, տեսնեմ ինչքան կոպեկ ունես։ Բրիզ մեջ կտրու տեսնեմ։ Մի հատ էր։ Էլի կա։ Հա։ Ինչքան կա դուրից։ Արես կոպեկը։ Գնացի այդ շոկը վերցրեց։ Դե թողելի մնա քո պորտմանում, դա լինի քո փողը, բայց առանց ինձ հարցնելու չծախսես։ Ինչի՞։ Որ ուզենաս մի բան առնես, ինձ կհարցնես ու նոր կարող։ Չէ, չեմ ծախսի, մամ ջան։ Բայց գիտես նոր կովես ինչ անցնում։ Ինչ անցնում։ Սենց կարամ հետը ստանում ձկի խանութ, դատիս հետ մտնեմ սենց ծողի կարնեմ։ Ոնց է ծախսեմ, ինչի։ Ինձ հարցնես նոր է, էրդես։ Դե հարցնեմ, սոկը 400 դրամ։ Չէ ասիս, երբ 200 դրամ։ 200 դրամ։ Այդ որ ասում եմ արի փողը սովոր ենք, այդ դրամ արե մասը։ Հա, էր չունես փող մամա։ Այդքանը քեզ հլավոր հերիքա, դե գնասոկդ վայելի։ Լավ։ Պորտմանը տնեստեղ դիր, որ դու իմանաս որտեղ է։ Այստեղ կտնեմ։ Հա, սրտիկս։ Պարտմանս սեղանի, որ ծածկեմ փողը։ Սիրելիներս։ Ես խմեցի իմ սուրճը, վստահ եմ դուք էլ ձերը, ես գնամ իմ գործերով, դուք էլ դեռ, իսկ թե որտեղ կհանդիպենք, ցույց կտա օրվա ժամանակացույցը։ Երեխեք ջան, շարունակվում է մեր օրվա վլոգը։ Այս լոլիկով թթու եմ պատրաստում, ովքեր սիրում են գրառումների բաժնում կգրեք, ովքեր են սիրում, ես որ ասեմ դեն շատ շատ եմ սիրում, չէ, բայց թե քանի որ ունեի հանցագործություն կդներ չպատրաստելն էլի։ Ուզում եմ, որ լավ լցանվի երեխեք ու իրագործարվի։ Մինչև վերջ չեմ կտրում։
Բայց ասկում եմ, որ ուժեր ես էլ պահի տակ ոնց որ դավաճանել ու ծելնի, որ չես կարա։ Հետը կծու տակ դեղել եմ կտրել, ենել կարմիր, ու հաճել իծել ովել սիրոնություն ա է տալիս, հետա կսկիզն հետա, ժողովուրդ ես։ Որ սկզբից ուզում ես մի հատ տեղ անես, հետո նոր արդեն սենց հավեսով սկսես լցոնել, ու պատկերացնում եք, չէ՞, կարտոշկի հետ ինքը ինչքան համով բան կլինի։ Իմ փոքրիկ տագուհի, իմ պարտեզան, անաս, չասեք Անահիտ, ես կոմ են կոմ, ես հիշում եմ, որ երկրում ինչ ա կատարվում, դու երգում ես, ես հիշում եմ, որ իմ տատիկն ասում էր, ինչ որ թե մի լավ պահած ու մի բան պատրաստելու ժամանակ քթի տակ մռմռացրու, ասա, որ առողջ ուտենք, խաղաղ պայմաններ ուտենք, բարեկամներիս ու հարազատներիս հետ ուտեմ, այ այդպես բաներ ենք մտածելու, ասելու, նենց որ սրա մի տարբերակ ներկա, չգիտեմ, գիտեք թե չէ, իրան որ սենց էլի լցոնում ենք, բայց այդ դեպքում աղով ու ծանրոցի տակ ես դնում, երեխեք, տենց էլ ա շատ շատ լավը ստացվում, բայց թե ես որ հետքան սարքելու դրամատրություն ու ժամանակ չկա, որովհետև դրան զուգահեր ուրիշ գործեր էլ կան էլի ախր։ Խնդրեմ սիրելիներս, տեսնում եք ինչ գեղեցիկ ախորժելի տեսքով լոլիկներ եմ պատրաստել, վայ չուտողին, այստեղ են, չէ, ասում, հիմա վերցնում ենք սովորական, կացսա կլնի, դույլ կլնի, որը որ կնախնդրեք, որը որ կցանկանակ օգտագործել թթվի համար, այ այսպես, ուզում եմ մոտեցնեմ, որ տեսնեք, հա, մի ռոպե, այ այսպես, լավ, խիտ-խիտ շարում ենք, այ այսպես, շարելու ենք, երկու կամ երեք նայած քանի շերտ կպահանջվի, այդ քանով էլ
Կշարենք, աշխատում ենք մի հավաս արելնի, որ ուրեմն ծածկելը մի քիչ հեշտ լինի։ Չեք պատկերացնում, թե ես ինչ անուշ բույր է տարածվել իմ խոհանոցում, սիրելի մերս, այնպես որ պատրաստ ենք և աստծուց խնդրենք խաղաղ ձմեր մեր բոլորիս համար։ Այստեղ մնացած այս կանաչ կտնի սխտոր կլնի։ Ավելացնում ենք, բնականաբար, ուզում եմ այս մեկը մի քիչ իրատեղը կարողանա լավ գտնի, կամ գոնե սեղմենք, թեքենք, այսենց, մի կողմում, մի ուսկեցն է, մի կողմում, թող մի հատն էլ կիցնի։ Հիմա սիրելիներս ավելացնում ենք աղաջուր, ծածկի անկյունից ենք լցնելու, որ ճիշտ լինի, մի լիտր էլ ավելացնեմ, ապսեն այսենց կշրջեմ ու կասեմ ուրախ խաղաղ ձմեր բոլորիս։ Մի հատուկին սրտիս կեսից շատ իմ նաև, ենց եմ սիրում իր այս չորերը, հես ընդեղից ենք մեր հետ բերել, համի գնում ենք հանդիպման։ Ովա, ազիտ։ Ստեղ ծանոթի տեսանք Ալեքսը ընդհատեցինք, կադրը, մի գնում ենք պիկանտ տուն, պիկանտ տուն, գնացինք, թթուս դրել եմ, խոհանոցային այդ եմ արդեն իսկ տեղադրել եմ, մայրենից մի երկու տող բանագրել, դեպա կարելի մի քիչ էլ մանգալ, բայց որ գնացինք։